Վեմահարթակ ենք հրավիրում Նարինե Մակարյանին։ Մեր ցավը խորն է, կորուստն անդառնալի։ Մեր լռությունը ճչացող է։ Պատերազմն աշխարհի ամենամեծ չարիքն է ու չգիտես ինչու դարձել է դարերով մեր ազգի ուրվականը։ Պատերազմի դառնությունը մենք լավ գիտենք, ու նա մեզ չշրջանցեց։ Կորուստի ցավը եկավ, տեղավորվեց մեր տան մեջ և ասաց. «Ես դառնալու եմ ձեր մշտական ուղեկիցը»։ Ու զարմանալիորեն սկսեցինք ապրել այդ ցավի հետ։ Դժվար է գտնել բառեր, որ կարողանանք նկարագրել մեր այս տարիների վիշտ ու անսահման կարոտը։ Բայց եվ այնպես, մեր կողքին միշտ կան մարդիկ, որոնք մեզ օգնում են, ինչ որ չափով զգալ Վահրամի ներկայությունը։ Լսնում են տունը իր շնչով, թվում է ինքն էլ նստած ընկերների հետ պատմում է իրենց անցած ուղին ու հպարտանում։ Մենք շնորհակալ ենք բոլորից, ընկերներից, հարազատներից, որ ամեն տարի այսօրը նշում են, բաժակ են բարձրացնում իրենց եղբոր համար, շնորհավորում են։ Մենք շնորհակալ ենք Բերդի մշակույթի կենտրոնին, համայնքապետարանին, Չինարի հայրենակցական միությանը, Չինարի մշակույթի կենտրոնին, որ այսօրը ևս չմոռացվեց, որ Վահրամը արդեն 50 տարեկան է։ Շնորհակալ ենք բոլոր նրանց, ովքեր մեզ սատարել և ձեռք են մեկնել, ովքեր յուրաքանչյուր պահի եղել են մեր կողքին և դարձել են մեր ընտանիքի անդամը։ Վահրամը ապրում է, քանի դեռ մենք ապրեցնում ենք իրեն, քանի դեռ հիշում ենք, որ նա ծնվել է և դարձել է հավերժի ճամփորդ, որպեսզի մենք ապրենք։ Մեր պարտքն է հիշել բոլոր Վահրամներին և շարունակել իրենց գործը, հանուն մեր վաղվա ապագայի, որը պետք է լինի լավ։ Շնորհակալ ենք։